Բարեձեզ, պատերազմը շարունակվում է, ռազմաճակատում ծանր մարտեր են։ Մարտեր են ընթանում նաև դիվանագիտական, քաղաքական և իրավական հարցությունների մեջ, բայց մենք այլ երկ չունենք, քան այս իրավիճակը հաղթահարելը և հաղթելը։ Սա ԱԻՏՎ հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախկին դատավոր և Հայաստանի Սահմանադրական դատարանի նախագահի նախկին տեղակալ Ալվինա Գյուլումյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Գյուլումյան։ Հայտնի է, որ Հայաստանի Հանրապետությունը դիմել էր Մարդու իրավունքների Եվրոպական դատարան Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոց կիրառելու պահանջով։ Մի փոքր ավելի ուշ նման պահանջով Հայաստանի Հանրապետությունը դիմեց նաև Թուրքիայի մասով։ Եվ հայտնի է նաև, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը բավարարել է և միջանկյալ միջոց է կիրառել, սեպտեմբերի 29-ին բավարարեց և դրանից հետո օկտեմբերի 6-ին հայտնի դարձավ, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վերահաստատել է իր այդ որոշումը միջանկյալ միջոց կիրառելու մասին։ Եվ կոչ է արել ուղղակի կամ անուղղակի ներգրաված բոլոր երկրներին, այդ թվում Թուրքիային, զերծ մնալ քաղաքացիական բնակչության կոնվենցիայով պաշտպանվող իրավունքները խախտելուց։ Եկեք հակիրճ վերհիշենք, թե կոնկրետ ինչ պահանջներ էին ներկայացվել Հայաստանի Հանրապետության կողմից և քաղաքացիական բնակչության որ իրավունքների մասին է խոսքը։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության կողմից այդ պահանջը ներկայացվեց ըստ էության քաղաքացիական հասարակությանը քաղաքացիներին հասցվող վնասների կապակցությամբ, այսինքն կյանքի իրավունքն է նրանց սպառնալիքի տակ և որոշ դեպքում արդեն իսկ խախտված ոչ անմարդկային վերաբերմունքի առումով և սեփականության իրավունքի առումով մարդկանց իրավունքները խախտվում են, ինչու՞ չէ այսօր արդեն կառավարության, գիտության, կրթության, սպորտի և երիտասարդության նախարարի տեղակալի, եթե չեմ սխալվում, հայտարարություններ այն մասին, որ մոտ 28,000 երեխաների կրթության իրավունքն է դրա հետևանքով խախտվում, և այս պայմաններում բնական և անհրաժեշտ էր, որպեսզի մեր կառավարությունը ձեռնարկեր նաև որոշակի իրավական միջոցներ, և ամենաառաջինը, մինչև հիմնական դիմում ներկայացնելը, պետք է լիներ այդ խախտումների իրավական ճանապարհով այդ խախտումները կանխելը։ Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայում և նրա կից արձանագրություններում դուք այսպիսի միջոցի մասին չեք հանդիպի, եթե կարտակ դրանք, այսպես կոչված միջանկյալ միջոցի մասին, դա նախատեսված է դատարանի կանոնակարգի 39-րդ կանոնով, որի նպատակն է կանխել անդառնալի մարդու իրավունքների անդառնալի խախտումները, այն խախտումները, որոնք այլևս որևէ ձև վերականգնել հնարավոր չի լինի։ Հիմա եթե մարդու այդ հարձակումների հետևանքով մարդը զոհվում է, բնականաբար այլևս նրա կյանքի իրավունքը անդառնալի է դառնում, և այդ պատճառաբանությամբ ողջունելի է, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը գնաց դրան և համենայն դեպս պատասխանող պետությունների, ուտև դա առաջին հերթին ուղված է պատասխանող պետությունների դեմ, պատասխանող պետություններին ցույց տվեց հնարավոր խախտումները կանխելու, այսպես ասած, անհրաժեշտությունը։ Դուք ասացիք հնարավոր խախտումների, այսինքն Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումը չի նշանակում, որ դատարանը իրավունքների խախտում արդեն իսկ արձանագրել է։ Ոչ, դա միջանկյալ միջոց կիրառելը չի նշանակում, որ խախտում արդեն արձանագրել է կամ որ խախտում այլևս չի արձանագրվելու, եթե ասենք միջանկյալ միջոցի կիրառումը մերժվում էր։ Ամեն ինչ կախված է դրանից հետո ներկայացվող դիմումից, որտև սա դեռևս դատարան ներկայացված հիմնական դիմում չի համարվում։ Սա ընդամենը կանխարգելիչ միջոց է, որպեսզի այլևս չխախտվեն իրավունքները, արդեն խախտվածի վերաբերյալ իհարկե դիմում ավելի մանրամասն կշարադրվի, բայց որպեսզի դրանք չավելանան ըստ էության։ Հասկանալի է։ Սա է նպատակը։ Հիմա Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի այս որոշումից հետո Ադրբեջանի և Թուրքիայի ձեռագիրը ըստ էության չի փոխվել, նույնիսկ հումանիտար հրադադարի պայմանավորվածությունը խախտվեց և նույնը շարունակվում է։ Եվ ինչ։
Ուրեմն այսպես ասեմ, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի գործունեության ամբողջ ժամանակ ընթացքում կամ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի հիմնովին ուժի մեջ մտնելուց հետո 53 թվականից հետո ընդամենը 28 միջպետական դիմում է եղել, եվրոպական դատարան կարող են ներկայացվել ինչպես միջպետական դիմումներ, այնպես էլ կարող են ներկայացվել անհատական դիմումներ, ընդամենը 28 միջպետական դիմում է եղել, դրանց մի մասը ավարտվել է բարեկամական կարգավորմամբ, եւ այս երկու դիմումները, որը մեր հանրապետությունը, մեր կառավարությունը պատրաստվում է ներկայացնել, դրանք ըստ էության կարելի ասել այսպես 29-33-րդ եղել։ Մինչ այդ դատարանը խախտումները արձանագրել Կիպրոս ընդդեմ Թուրքիայի գործով, Վրաստանը ընդդեմ Ռուսաստանի գործով, որոնք վերաբերվում էին նույնպես հակամարտություններին ըստ էության։ Հիմա ընթացքի մեջ է Ուկրաինան ընդդեմ Ռուսաստանի գործը եւ ահա մեր գործն է, եւ կարծում եմ, որ այս եւ բոլոր դեպքերում չէ, որ կիրառվել են միջանկյալ միջոցներ, առաջինը կիրառվեց Ուկրաինան ընդդեմ Ռուսաստանի գործով, եւ սրանք արդեն երկրորդ-երրորդն են, երբ որ Հայաստանի դիմումի համաձայն կիրառվում է ընդդեմ Թուրքիայի եւ ընդդեմ Ադրբեջանի։ Երբ որ անհատական դիմումների պարագայում է ներկայացվում այդպիսի պահանջ եւ չի կատարում պետության կողմից այդ պարտավորությունը, հստակ եվրոպական դատարանը ունի նախադեպային իրավունք, որ դա հիմք է հանդիսանում, որպեսզի հետագայում ոչ միայն, ասենք, կոնկրետ այն իրավունքները, որոնց վերաբերյալ դիմում արդեն իսկ ներկայացված է, դրանք կանխելու համար, այն իրավունքների խախտումը կանխելու համար, որոնք արդեն իսկ ներկայացված են դիմում, այլ նաև կոնվենցիայի 34-րդ հոդվածի խախտման համար, որը նախատեսում է անհատական դիմում ներկայացնելու անձի իրավունքը եւ պետության պարտավորությունը չխոչընդոտելու այդ դիմումի ներկայացմանը։ Միջպետականի դեպքում նման նորմ գոյություն չունի կոնվենցիայում եւ դատարանը ըստ էության 34-րդ հոդվածին այս առումով անդրադառնալ չի կարող, թերևս այն չկատարելու դեպքում թերևս մենք կարող ենք բարձրացնել կոնվենցիայի 1 այլ հոդվածի 38-րդ հոդվածի խախտումը, որը պետություններին պարտավորեցնում է պայմաններ ստեղծել անհրաժեշտ, որպեսզի այդ դիմումները քննության առնեն, սա իհարկե կախված է նրանից, թե ինչպիսի հիմնավորումներ մենք կկարողանանք ներկայացնել հիմնականի ժամանակ արդեն։ Արդեն հիմնականի ժամանակ։ Իսկ թե ինչ քաղաքական հետևանքներ կարող են դա ունենալ, իհարկե դա պետք է ունենա որոշակի քաղաքական հետևանքներ, որտեղ յուրաքանչյուր պետություն միանալով Եվրոպայի խորհրդին, վավերացնելով մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան, պարտավորվում է կատարել այն պարտավորություն ստանձնում, հետևել կոնվենցիայի պահանջներին եւ ընդունել դատարանի իրավազորությունը, այսինքն կատարել նաեւ դատարանի պահանջները։ Հիմա եթե Եվրոպայի խորհրդի անդամ պետությունը չի կատարում այդ պահանջները, ապա Եվրոպայի խորհրդի կանոնադրության համաձայն կան ուրիշ միջոցներ, որոնցով կարելի է ազդել այդ պետության վրա։ Դա կարող է լինել, ինչպես ասենք, եղավ ոչ թե չկատարելու համար, այլ մեկ այլ խախտման համար ըստ էության եղավ Ռուսաստանի նկատմամբ։ Ձայնի իրավունքից զրկել։ Այո, ձայնի իրավունքից զրկել է երկար ժամանակով։ Հնարավոր է ընդհուպ հասնել նաև այդ պետության անդամակցության դադարեցմանը։ Հնարավոր է, եթե պետությունը դիտավորությամբ հետևողականորեն չի կատարում դատարանի պահանջները, սրանք այդ քաղաքական հետևանքներն են, որոնք կարող են վնասասցվել, հասնել։ Իսկ իրավունքի խախտում հետո կճանաչվի, թե ոչ, արդեն կախված է նրանից, թե մենք ինչ հիմնավորումներ, ինչպիսի փաստեր կներկայացնենք մարդու իրավունքների եվրոպական դատարանին։ Լավ, իսկ արդյոք միջազգային իրավունքի պաշտպանության տակ է ռազմագերիների եւ զորօրինակ Ադրբեջանում պահվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը։ Բնականաբար յուրաքանչյուրի իրավունքի պաշտպանությունը մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան, ես խոսում եմ հիմնականում մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի առումով, որտեղ ըստ էության ինձ փորձագետ եմ համարում այդ հարցով, բայց գոյությունը նաև միջազգային հումանիտար իրավունք, որը ռազմագերիների համար որոշակի, այսպես ասած, երաշխիքներ է ստեղծում։
Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի առաջին հոդվացի համապատասխան պետությունը պատասխանատվություն է գրում իր իրավազարության տակ գտնվող յուրաքանչյուր անձի իրավունքների համար, ինչը ենթադրում է, որ այդ յուրաքանչյուր անձի տակ կարող է լինել նաև ռազմագերին, կարող է լինել նաև քաղաքացիական անձը, որը ինչ-ինչ պայմաններում հայտնվել է տվյալ պետության իրավազորության տակ։ Հիմա այս անձին ադրբեջանի իրավազորության տակ են, եթե այնտեղ որպես ռազմագերի են գտնում կամ քաղաքացիական անձիկ են, որոնք գտնում են այնտեղ, և այդ պետությունը պարտավոր է ապահովել կոնվենցիայով ամրագրված նրանց իրավունքները, և բնականաբար այստեղ կարող են որոշակի, այսպես ասած, իրավունքների խախտման վերաբերյալ նույնպես հարց բարձրացվել։ Այսինքն, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի համար, ասածս որպեսի, այսպես ասած, ամփոփեմ, որևէ նշանակություն չունի, տվյալ անձը տվյալ պետության իրավազորության տակ գտնվում է որպես ռազմագերի, թե որպես քաղաքացիական անձ։ Իսկ ընդհանրապես, որոնք են կոնֆլիկտային իրավիճակներում, պատերազմական իրավիճակներում մարդու իրավունքների պաշտպանության միջազգայինորեն ճանաչված սկզբունքները։ Միջազգայինորեն ճանաչված սկզբունքները, եթե որպես այդպիսին ասենք, դրանք այն բոլոր սկզբունքներն են, որոնք դրված են մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի հիմքում։ Դրանք, բայց դրանից վեր, եթե կանգնենք, դա հումանիզմն է առաջին հերթին, դա մարդու կյանքի բացարձակ իրավունքն է, այսպես ասենք, որովհետև ոչ միայն ուրեմն արգելվեց մահապատիժը, որպես այդպիսին ընդհուպ ռազմական գործողությունների ժամանակ, եթե նախկինում թույլատրվում էր, հիմա նույնիսկ այդ ժամանակ չի թույլատրվում, և այս այս սկզբունքներն են, որոնք դերվում են, այսինքն մարդու կյանքի իրավունքի ապահովման, խտրականության արգելման, ինչու՞ չէ, նա խոշտանգումներից զերծ մնալու իրավունքը։ Դե հիմա Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանը արձանագրում է, շարունակվում են այդ աշխատանքները Ադրբեջանի զինված ուժերի կողմից, խոշտանգումների, վայրագությունների տարբեր դեպքեր, դրանց փաստերը եւ այլն, եւ այդ ամբողջ փաստագրումները անհրաժեշտ ձևակերպումներով ներկայացվում են միջազգային պատկանելիներին։ Իրավական տաշտում ենք, ինչ ակնկալենք, ինչ հետևանքներ կարող է բերել, բացի քաղաքական հայտարարությունները, այդ մտահոգությունները, ախուվախը եւ այլն։ Ուրեմն նախ կարող է դա մարդու իրավունքների Եվրոպական դատարանի տեսանկյունից դա կարող է տվյալ պետության նկատմամբ որոշակի վճռի հանգեցնել, որով կճանաչվի այդ անձանց, կճանաչվի մարդկանց խմբի նույնիսկ իրավունքների խախտում, որտեղ պետությունը ստերության երբ որ դիմում է, նա որոշակիորեն մարդու իրավունքների խախտումներ է ցույց տալիս, և բավարար հիմնավորվելու դեպքում, իսկ այդ փաստերը հավաքելը անհրաժեշտ է, որտեղ դրանք պետք է դրվեն հիմ, դա կարող է այդ հետևանք ունենալ Եվրոպական դատարանի առումով, բայց ինչու չէ, դա կարող է որոշակի հետևանք ունենալ նաև միջազգային այլ աճաններում, ընդհանուր միջազգային ՄԱԿ-ի հովանու ներքո, միգուցե, չգիտեմ, ինչ որ ձևով հասնել նրան, որպեսզի նրանց պատերազմական հանցագործությունն է, որպես պատերազմական հանցագործների քրեական պատասխանատվության հասնենք, օրինակ, երբ որ մարդուն գլխատում են, պետք է կարողանալ հասնել նրան, որ նրան այդ ակտը կատարողին և նրա հովանավորողին որպես պատերազմական հանցագործի նույնպես պատասխանատվության ենթարկել։ Այստեղ խնդիրը նրանում է, որ միգուցե Ադրբեջանը, եթե չեմ սխալում, և մենք էլ մեր հերթին, չենք հանդիսանում միջազգային քրեական դատարանի անդամ, բայց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, օրինակ, Հարավսլավիայի պայմաններում, Ռուանդայի պայմաններում ստեղծեց նույնիսկ ժամանակավոր, այսպես ասած, ad-hoc դատարաններ, որպեսզի այդ պատերազմական հանցագործությունները քննության առնեն։ Հիմա տվյալ դեպքում, երբ որ մշակութային մարդկության համամարտկային մշակութային արժեք ներկայացնող եկեղեցի է ռմբակոծվում, երբ որ քաղաքացիների տներն են ռմբակոծվում, այսինքն քաղաքացիական անձանց տեղ, որտեղ որ ոչ մի զինվորական ռազմական օբյեկտ գոյություն չունի, այս հարցերը թերևս ես չեմ կարող ասել այս պահին, թե մենք ինչպիսի փաստեր ենք տիրապետում, ինչպես դա կարող ենք հիմնավորել, ես ասում եմ հնարավոր ուղիները, ինչու՞ չէ հնարավոր է նաև այս հարցը բարձրացնել։ Տիկին Գուլումյան, Արցախի ընդհանրապես Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում շատ հայտնի է և շատ տարածված, ինչի մասին անընդհատ և շարունակաբար խոսվել է, երեք սկզբունքները, հա, հիմնական երեք սկզբունքները,
ազգերի ինքնորոշում ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառում եւ տարածքային ամբողջականություն։ Այս երեք սկզբունքներն էլ Հայաստանի համար ընդունելի են, որովհետեւ ազգերի ինքնորոշումը հասկանալի է, ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառումը, իսկ տարածքային ամբողջականությունը մեր մեկնաբանությամբ դա չի վերաբերում Ադրբեջան պետության, այսպես ասենք, եթե պետությունը։ Վերջին շրջանում, սակայն, Հայաստանի Հանրապետությունը առաջ է մղում մեկ այլ սկզբունք, որը կոչվում է անջատում հանուն փրկության։ Ինչ է սա իրանից ներկայացնում, արդյոք սա կա ամրագրված է միջազգային իրավունքում։ Ուրեմն նախ ասեմ, որ ազգերի ինքնորոշումը, այսպես ասած, անջատում փրկության համար, դա եւս հանդիսանում է ազգերի ինքնորոշման տարատեսակ, այսինքն չի հակասում այդ սկզբունքի շրջանակներում է։ Ուղղակի ինչու ինքնորոշում, որովհետև այսինքն այս ձևով ինքնորոշում կամ ինչու հենց ինքնորոշման հարց է բարձրացվում, որտեղ տվյալ ժողովուրդը տվյալ վայրում ենթարկվում է խտրականության, ենթարկվում է խոշտանգումների, ենթարկվում է մարդու իրավունքների, այսպես ասած, մասսայական եւ կոպիտ խախտումների։ Դրանով է, որ այսպես կառավարությունը կամ վարչապետը բարձրացնում է այդ անջատում հանուն փրկության հարցը, բայց դա ըստ էության նույն ինքնորոշման իրավունքն է։ Այսինքն ինքնորոշման իրավունքի արտահայտման ձև է։ Իսկ այս սկզբունքը միջազգային իրավունքում ամրագրված, ամրացած բան է, թե նոր բան է եւ դեռ զարգանալու կարիք ունի։ Ոչ, ամրագրված է դեռևս 70-ական թվականներից եւ ըստ էության Բանգլադեշի անջատումը Պակիստանի, չնայած Պակիստանը չէր ճանաչում երկար ժամանակ, այդ սկզբունքի արտահայտությունն է եղել։ Նույնը կարելի ասել նաեւ Կոսովոյի պարագայում այդ սկզբունքի արտահայտությունն է եղել։ Այսինքն, այսպես եթե ասենք, ինքնորոշման իրավունքը արտահայտվում է ինչպես անկախություն հռչակելով, այնպես էլ այս ձևով կարելի է ասել։ Իհարկե, մենք կոնկրետ իմ կարծիքը այնպիսին է, որ մենք անկախություն հռչակել ենք եւ ավելի շուտ այս եւ հռչակել ենք խորհրդային միության անջատման, խորհրդային միության, այսպես ասած, փլուզման ժամանակ, երբ որ հանդիսանում էր Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի ինքնավար մարզ եւ այն ժամանակ գործող խորհրդային օրենսդրության սահմանադրության համապատասխան, երբ որ որևէ հանրապետություն դնում էր իր անջատման կամ ինքնորոշման հարցը, ապա պետք է ինքնավար մարզում առանձին քվեարկություն անցկացվել, եւ այս առանձին քվեարկությունը Լեռնային Ղարաբաղում անցկացվել, եւ Արցախի Հանրապետություն այսօր այդ քվեարկության արդյունքում հրճակել է իր անկախությունը։ Սա է հիմնական մոտեցումը։ Լավ, եւս մեկ հարց կապված Հայաստանում արդեն հայտնի 13 թե 14 կուսակցությունների հայտարարության հետ։ Նրանք առաջարկում են հրատապ կարգով ստեղծել ռազմաքաղաքական հարցերի օպերատիվ կառավարման շտաբ, պետական հատուկ մարմին, օժտելով նրան որոշումներ կայացնելու, օպերատիվ գործողություններ ծրագրելու եւ համակարգելու իրավասություններով։ Այս հարցի շուրջ էլ տարբեր մեկնաբանություններ կան, մի մասը, որ այո, դա լեգիտիմ եւ օրինական պահանջ է, մյուսը, որ ոչ լեգիտիմ է, ոչ էլ օրինական, ավելին հակասահմանադրական է։ Դուք ինչ կարծիք ունեք։ Անկեղծ ասած, ես չեի ցանկանա այդ հարցին, այսպես ասած, հստակ պատասխան տալ, դա լեգիտիմ է, ոչ լեգիտիմ է։ Միակ բանը, որը կարող եմ ասել, ռազմական դրության պայմաններում հնարավոր են լուծումներ, որոնք միգուցե մինչ այդ հայտնի չեն եղել, եւ ես ենթադրում եմ, որ այս կուսակցությունների հայտարարությունը, այսպես ասած, ունեցել են երևի ի նկատի ունեցել նախադեպը, որը 90-ական թվականներին ստեղծվեց Լեռնային Ղարաբաղում Պաշտպանության պետական կոմիտեի անվան տակ, միգուցե դա այնի նկատի ունեցել, ես չեմ կարող ասել։ Համենայն դեպս, քանի որ դա քաղաքական գործընթաց է եւ ես այսօր ձեր հյուրն եմ ըստ էության իրավական հարցերի պատասխանելու առումով, ձեռն պահ կմնամ դրա վերաբերյալ հստակ կարծիք արտահայտել։ Եթե Արցախի եւ Հայաստանի քաղաքացիական բնակավայրերի ու խաղաղ բնակչության նկատմամբ թիրախավորված հարձակումը Ադրբեջանի կողմից նաեւ Ժնևի կոնվենցիայի խախտում է։ Ժնևի կոնվենցիաների մի շարք։ Կոնվենցիաների խախտում է, այո։ Իսկ այդ կոնվենցիոնալ իրավունքները պաշտպանելու ինչ հնարավորություններ, ինչ մեխանիզմներ կան։
Ուրեմ մեխանիզմները դրանք ստեղության ես արդեն ասացի, որ դրանց մեխանիզմներից մեկը կարող է լինել որոշակի պետության պատասխանատվության հարցի առաջացումը, ինչպես ասենք տվյալ դեպքում մենք փորձում ենք անել մարդու իրավունքների Եվրոպական դրատարանի միջոցով, բայց հարցը կարող է բարձրացվել նաև մարդու իրավունքների խորհրդում ՄԱԿ-ի, կարող է բարձրացնել մարդու իրավունքների հանձնակատարի մոտ ՄԱԿ-ի և իհարկե հիմնականում դա պետք է լինի, այսպես ասած, քաղաքական ճնշում, եթե պատերազմի հանցագործ որպես կդիտարկվեն որոշակի պետական պաշտոնյաններ եւ Ադրբեջանում եւ պատասխանատվության կենթարկվեն, լավ, եթե ոչ, գոնե կլինի այսպես ասած որոշակի քաղաքական ճնշում տվյալ պետության վրա, սա է։ Դե հիմա նաեւ հարցը ՄԱԿ-ի ուշադրության կենտրոնում է, երեք ուշ երեք օյան տեղի ունեցել այդ փակ քննարկումը, ինչքան կծկտուր դերևս տեղեկություններ կան, որ առաջնահերթ հրադադարի պահպանման հարցն է։ ՄԱԿ-ի այս որոշումները պարտադիր կատարման իրավական ուժ ունեն, թե էլի… Գիտեք, երբ որ Եվրոպական դատարանում քննվում էր Չիրագը վնդեմ Հայաստանի Հանրապետության գործը, ադրբեջանական կողմը որպես իր հիմնական կռվան, այսպես ասած, ներկայացնում էր ՄԱԿ-ի նախկին 4 ռեզոլյուցիաները, որը ՄԱԿ-ը ընդունել էր, դրանք էր մատնանշում, որ իբր մեզ պարտավորեցրել են, որպեսզի այդ գրաված տարածքներից դուրս գան, և մեր պատասխաններ միշտ դրան, որ այդ փաստաթղթերում ՄԱԿ-ի առաջին պահանջը այն է, որ իրենք դադարեցնեն հարձակումները, որը իրենք չեն կատարել, և հետևաբար նաև չեր կարող կատարվել հաջորդ կետը։ Սա, այսինքն, այդ որոշումները իրենց բնույթով լինելով պարտադիր, չկատարելու իրենց պատճառներն ունեն, այսպես մեկնաբանեմ, հա։ Հիմա այս որոշումը ինչպիսին կլինի, մենք դեռևս իրապես կծկտուր տեղեկություններ ունենք, բայց ամենայն դեպս ՄԱԿ-ի որոշումը, անվտանգության խորհրդի որոշումները չկատարելը նույնպես կարող է որոշակի հետևանքներ ունենալ։ Դա կարող է լինել տվյալ պետության նկատմամբ սանկցիաների կիրառում, կարող է լինել տվյալ պետության ընդհուպ խաղաղարար ուժերի, այսպես ասած, մտցնելը տարածաշրջան, տարբեր հետևանքներ կարող է ունենալ, հիմա դժվար է դրա մասին որևէ բան ասելը։ Լավ, եւս մեկ հարց եւ շատ լավ, եւս մեկ հարց եւ ավարտենք մարդու իրավունքների Եվրոպական դատարանում ձեր եւ մյուս երկու դատավորների գործը ընթացքի մեջ ի՞նչ ընթացքի մեջ։ Ես այս պահին այդ հարցի վերաբերյալ որևէ պատասխան չեմ տա, որովհետեւ դրա ժամանակը չէ, ժամանակն է մեր հաղթանակի համար ամեն ինչ անել, եւ եթե այդ հաղթանակի համար պետք լինի զոհաբերել նաեւ այդ գործը, ես պատրաստ եմ, դա մի խոսքով դա արդեն 10-րդական է դառնում։ Շնորհակալ եմ։ Եթե մենք այսօր այդ գործի մասին խոսենք, հետո պետք է դուրս գանք եւ չկարողանանք որևէ զինվորի ողջ կամ ազատ ծնողի երեսին նայել։ Ես այդ մասին մոռացել եմ այս պահին։ Տեսնենք ինչպեսին կլինի, մենք հաղթանակ կունենանք, որից հետո արդեն կփորձենք կտեսնենք դրա անհրաժեշտությունը որքանով կա։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Սա EDTV հարցազրույցներ, ես զրուցում էի մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախկին դատավոր և Հայաստանի Սահմանադրական դատարանի նախագահի նախկին տեղակալ Ալվինա Գյուլումյանի հետ։ Լավ մնացեք, պինդ մնացեք, հաղթելու ենք։ Հաղթելու ենք և հաղթելու ենք, ես արդեն մի անգամ առիթ եմ ունեցել ասելու, ոչ միայն մարտի դաշտում, այլ նաև միջազգային դատարաններում։